Helios, ահավուր շատ ուրախ կլինի, որ իրադեղին Երջանիկը։ Երջանիկ լինես, բայց ոչ ինձ հետ։ Մարդու ամենասիրածս ոսկեղենը վերցրել է ու չկա։ Թռել է, բայց ինչ պիտի անել։ Հնարավոր է, որ հենց դատարանից ես ազատ արձակվեմ։ Այո, այդպես էլ պետք է լինի։ Կլինի այնպես, ոնց որ ես կասեմ։ Դու ուրիշ ճանապարհ չունես։ Որ հանեցիք ինձ դուրս գցեցիք, ձեր կյանքը դրանից լավացավ, հա՞։ Բայց առացավ ձեր կյանքը։ Ախր մաման մենակա, հիվանդա, հարևանների հետ խնդիրներ ունի։ Ես կամ մնում եմ իմ տանը, այսինքն այստեղ, կամ… Կամ ինչ։ Կամ երեխու ստանում եմ ինձ հետ։ Երկու դեպքում էլ քո բախտը չբերեց։ Շորերդ եմ բերել։ Մի քիչ էլ դիմացիր, այ որ էսա դատարանով մեր համատեղ ունեցվածքը հավասար մասի բաժանեմ ու իմ մասնաբաժինը վերցնեմ, դու կգաս ու ինձ հետ կապրես։ Մամա, որ ինձ երես բերել է, ուրեմն երես տեսել չի ու… Մենք իրար սերը չխոստովանեցինք, ասա տենց չի։ Կինն է ամենամեծ թշնամին ամուսնում, դու դա լավ իմացիր, Թաթուլ։ Ես ինչ երես խոսում։ Հարց եմ տալիս, դու ինձ հետ ես։ Չէ, Միկա, ես ինձ քո կողքին չեմ տեսնում։ Դու քո մոր հետ կբարիս ես։ Եղիր Երջանիկ, Միկա, ես միայն դա եմ ասում։ Դու շուտով վայելելու ես ազատությունը։ Իսկ ես վայելելու եմ քեզ։ Նրան հատիկ, այսօր Armenia TV-ի եթերում։